Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV 1 Talk Show-ին։ 31-ամյա Արթուր Բարսեղյանի առաջին ամուսնությունը չստացվեց։ Պատճառը ըստ Արթուրի իր կնոջ Մարինե Վերդյանի անբարով արքն էր։ Մարինեն ամուսնությունից մի քանի ամիս անց արդեն հղի վիճակում վերադարձավ հայրական տուն, եւ Արթուրը այդպես էլ չկարողացավ փարատել իր կասկածները։ Արդյոք իր երեխային էր սպասում Մարինեն, թե ոչ։ Այսօր Արթուրը ապրում էր երկրորդ կնոջ Սիլվայի եւ իր 1 տարեկան աղջիկը Հեղինեի հետ, վախով, որ մի օր կզրկվի նաև երկրորդ ընտանիքից։ Վախեր անցյալից կիսաբաց լուսամուտների եթերում։ Կասկածելի հայր եմ, ամենից հաճախ հենց այս արտահայտությունն է կրկնում մեր այսօրվա հյուրը։ Ինչուների համար, եկեք հրավիրենք նրան տաղավար ու պարզենք, Արթուր Բարսեղյանն է գալիս կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարի երեկո, Արթուր։ Ինչը չստացվեց ձեր առաջին կնոջ Մարինեի հետ ամուսնության ընթացքում։ Ես իմ չհաջողվեց ինքը այնից լավ չէ, ասենք բանալով, չուզեց, որ ասենք լավը լի ամեն ինչ։ Ինչ էր անում, ոչ չէր ուզում։ Ինչով էր խանգարում ձեր ամուսնությանը Մարինեն։ Խանգարում էր, ասենք զանգեր էր գալի, բաներ անում, խոսքի ասում են ես իր ամուսինն եմ, ասում եմ, բայց ես ով եմ, եթե ինքը ձեր ամուսինն է, ինձ զանգեր գալի ուրիշ ձեր կնոջ ամուսիններն էին ձեզ զանգում։ Հա։ Քանի այդպեսի ամուսին զանգեց։ Երկու։ Երկու ամուսին ունի բացի ձեզանից։ Այո։ Ես էլ անտեղ եկի, չէի իմանում։ Ձեր առաջին ամուսնությունն է եղել։ Այդ առաջիննա Մարինեինը։ Մարինեինը չեմ կարող ասեմ։ Չհարցրեցիք ամուսնանալուց առաջ որ երրորդն է։ Երբ եք ծանոթացել Մարինեի հետ, ի՞նչ պայմաններում։ Ծանոթացել ենք բանում Հարազդանում, Նիկրոմ, այնտեղ որ աշխատում ենք, այդտեղ Չերես իմ ընկերով ախորտանսով այդպես ծանոթացել ենք։ Ինչքան ժամանակ էիք ծանոթ մինչև ամուսնության առաջարկանելը։ 2 ամիս։ 2 ամիս հետո առաջարկությունը արեցիք, նա միանգամից համաձայնեց։ Հա, այո։ Որտեղ եք սկսել ապրել միասին։ Իրանց տունը։ Հա, տմպեսա եք գնացել։ Հա։ Ինչի՞։ Հետո որ գործելավ, գնացինք բանա։ Հոկտեմբերան գնացինք այնտեղ աշխատելու, աշխատեցի փողը տվի իրան, ասի բանարա, ասենք ծմեր էր գալի այդ վաղ։ Տան համար բանման արեք, ասենք ուտելու էլ ծմրվա բան։ Ես կաշխատեմ, հետո կգամ։ Ու հետո որ զանգեց, ասավ բանա, դու իմացել եմ ուրիշ ընկերի ունես, իմ ընկերուին էլ ասենք իս երկրորդը հենց իմացել է, ասենք ես ուրիշ հետ շփվել եմ էլի։ Երբ սկսվեց ձեր պատմությունները։ Խնդիրներն սկսվեց, ասենք այդ զանգերը, որ ինչքան ժամանակ էիք ամուսնացած։ 2 ամիս։ Օրինաչափություն է փաստորեն ձեզ մոտ։ 2 ամիս ծանոթ էիք, հետո ամուսնացաք, հետո եւս 2 ամիս անց սկսեցին խնդիրները, սկսեցին զանգել իր ամուսինները։ Այո, այո։ Դրանք նախկին ամուսիններ էին, թե ներկա ամուսիններ էին, դուք զուգահեռ ամուսիններ էիք։ Չէ, ասեմ, թե մի ամուսիններ, թե հնգերներ, ով էր։ Առաջին դեպքը երբ էր, ի՞նչ զանգեր դա։ Առաջին դեպքը տղեն էր զանգել, նա տղայր, անունը Հարութ էր։ Ահա։ Զանգել էր, բա ինք կնգանխի եք զանգել, ես էլ իր հետ ամուսնացել է, ասի չէ ասկացա, որ խոսքի էդի քո կնիկնա, բա ես ով եմ։ Ինչ պատասխան է, ծիծաղուս գալիս է անկեղծ ասած։ Ես էլ ասի գաղա խոսքի նեմ սենց կարամ ասեմ, եթե էդ քո կնիկնա, բա ես առանց հայոյանքների, լավ, եթե կարելի է, ահա։ Ոչ մի բան չպատասխանեց։ Չասացիք, բա եթե քո կինն է, ինչի է իմ հետ ապրում։ Էլ բան չպատասխանեց, ու անջատից հեռու։ Չհարցրեցիք Մարինեին, բա ամուսինը դեռ զանգել։ Զանգեցինք, ասենք ու այդ դրանից անց էլ արդեն իրանից էլ չապրեցի իրան։ Դուք զաքսով էիք ամուսնացել ներողություն։ Ոչ։ Իսկ ինչու՞։ Կարիքը չկար դրա։ Հա, դրա կարիքը չկար։ Իսկ ձեր կինը չէր պատմել, որ ինքը ունեցել է ընկերներ, զրուցել էիք այդ թեմայով։ Չէր պատմել այդ մասին։ Իսկ ձեզ երբևիցե չի հետաքրքրել, թե մինչ ձեզ հանդիպել, ինչ ճանապարհ անցել ձեր կինը,
Վերջիվերջո որոշել եք համատեղ կյանքով ապրել։ Ձեզ բացարձակ հետաքրքիր չէր, թե ինչ կենսագրություն ունի ինքը։ Հետաքրքիր կլեր, բայց որ շատ չխորացանք էլի տենց։ Փաստացի հետաքրքիր չի եղել։ Անկեղ չի էլ իմ հանդեպ։ Դուք ասացիք, որ տմփեսա էիք գնացել, հարաբերությունները այն տանը, որտեղ որ ապրում էիք, ինչպիսին էին, բացի կնոջից, ովքեր էին ձեզ հետ ապրում նաև։ Իր աղբերներ, իր մամաներ, մեկ էլ ինքներ։ Ու հարաբերությունները ո՞նց էին ձեր եղբոր ու մոր հետ։ Վատ էր։ Դրա համար թողինք գնացինք ուրիշ տեղ։ Ո՞ւմ հետ էր հատկապես վատ։ Իր մամաներ։ Վատ ասվածը ո՞րն էր։ Ձեզ չէին ընդունում, ձեզ չէին ընդունում։ Պատճառաբանություն կար դրան։ Պատճառ ուներ։ Ուներ, պատճառ ուներ։ Ո՞րն էր։ Ասում ա, որ ես անբավարարական եմ մտամ, ես Սիլասի ոնց կլի։ Դուք եք անբարոյական։ Հա։ Ուհ։ Սիլասի դեզ ոնց կլի։ Ես եկել եմ դեզ ուզեցել եմ քնիկ սարքեմ, դու ուզի դեզ պատճառեք, ու ես վեճելա ու թողի։ Լավ, մենք խոսել ենք ձեր Զոքանչի Տիկին Սիլվայի հետ։ Ես ուզում եմ բոլորս միասին լսենք հիմա ինչ էր ասում Տիկին Սիլվան։ Ուրալի, որինել գնա, հաղ վաղ շեկապտում ենք ու խնդրում եմ էտ ամները չտաք։ Մայնեն գնացել է Երևանում, Ռուսաստան։ Մայնեն հիմա Երևանում է, հետո ստացվում է, որ Ռուսաստանում է։ Ամենակարևորը ձեր երեխան։ Երբ եք իմանում, որ Մարինեն ձեզանից երեխա է սպասում, կամ երեխա է առհասարակ սպասում, որտև ձեզանից է դժվար է ասել։ Մենք չենք իմացել, որ ինքը հղի այլել։ Հետո որ 4 ամիս անցել է, ասում է ես մի քիչ վատ երեխա եմ։ Այդ երբ է 5 ամսվա հղի եղել, երբ որ 2 ամիս ամուսնացած էիք։ Չէ, մենք ամուսնացած ենք էլ 4 ամիս լրացել է, այդ վաղտ ասել է 5 ամսվա հղի։ Ազատ, հա։ Մինչև ամուսնությունը դուք հարաբերություններ ունեցել եք ձեր կնոջ հետ։ Ոչ։ Իսկ ձեր ընտանիքը ինչ, ո՞նց էր նայում այս ամենին։ Ո՞ր ընտանիքը։ Ձեր ծնողները, ունե՞ք ծնողներ։ Ոչ, չեր ունենք ոչ մեր։ Իսկ քույր եղբայր։ 2 հատ քույր ունենք։ Իսկ իրենք ինչ էին ասում այս ամենի տեսնելով, լսելով, ինչ են, ինչ որ մի բան խորուրդ չէին տալիս։ Ոչ։ Երբ ու ինչի պատճառով որոշեցիք, որ պետք է բաժանվեք։ Զանգերն է պատճառը։ Զանգերը Միկելը ասին, որ ինձի խափելա, ահա, ուրիշից, որ երեխա ունեցել, սրտից չի ասել, որ ես երեխա եմ ունեցել։ Ձեր կասկածները հիմա ավելի շատ ի օգուտ է նրա, որ ձերն է երեխան, թե հակառակը, որ ձերը չէ երեխան, որովհետև հիմնականը երեխան մերը չի, ոնց գա 4 ամսում երեխալի։ 5 ամսում եկելա իրան ուզելեն, 4 ամսում ոնց էլա երեխայլա։ Արտուր, այ ես առհասարակ ես հարցը տանել չեմ կարող, երբ որ ուրիշներն են խառնվում, բայց որ դուք ձեր սիրելի կնոջ հետ հարաբերություն ունեցաք, ձեզ մոտ հարց չծագեց, այ ով ա եղել ինձնից առաջ քեզ մոտ, եղել են, չեն եղել, ինչ հարաբերություն ես ունեցել։ Ձեզ ոչ մի այդպիսի հարց չէր հուզում։ Ոչ։ Դուք պատրաստ էիք նրան ընդունել ինչպեսին որ կար։ Դե մենք չենք իմանում, ասենք ինքը ի՞նչ թավուր կլիր։ Չէիք իմանում ի՞նչ թավուր կլինի, տունտանելուց հետո չիմացար ի՞նչ թավուր է։ Չգիտեմ, ի՞նչ է առաջի ամուսնական գիշեր եք ասում, ի՞նչ եք ասում, վերջ քեզ ոչ մի բան հետաքրքիր չէր այդ ժամանակ։ Հետաքրքիր էր։ Այսինքն կին ամուսին որպես երբևիցե չեք նստել, իրար այդ մի բաժակ սուրճ խմել, մի բան զրուցել։ Այո, ոչ չեք ունի։ Բա չեք զրուցել։ Այսպեսի տպավորություն է։ Զրուցել եմ, ոչինչ զրուցել։ Ինչի՞ց եք զրուցել։ Գալիկյանի հարցը հենց դրան է վերաբերում։ Երբ որ դուք հիմա զարմանում եք այն ամենից ինչի առաջ կանգնել եք, դրա մասին, երբ որ հարցեր էին ցակում, չեք խոսում կնոջ հետ։ Խոսել այդ նույն ժամկետները, որ դուք հիմա որ դուք նշում եք ժամկետների տարբերությունը։ Ձել եմ ասել, քիչ ես, ասենք նորմալ էլ է, ես քեզի նվիրված եմ էլ, քեզի նվիրված եմ էլ, ասենք որպես ընտանիքին նվիրված եմ էլ, դու ես սենց անում ես դավաճանում, ինձի խափում։ Եվ ի՞նչ պատասխան։ Ոչինչ պատասխան չտվեց։ Լռում էր։ Այո։ Իսկ այդ դեպքում ի՞նչ արեցիք հետո դուք դրանից հետո, երբ որ ինքը լռում էր։ Ոչ մի բան էլ չարենք, հետո բաժանվեցինք, տեսանք էս սենց կշարունակի։ Բաժանվել եք հետո։ Այո։ Եթե դուք իրեն ձեր տուն հարց վերածնեիք, ոչ թե դուք գնացած լինեիք, ամեն ինչը տենց հեշտ կուլ կտայիք, թե տմփեսա լինելու կարգավիճակը ճնշում էր։ Երևի մերը ճշում էր էլի, ինչ որ ասենք, տեղ։
Իդեպ մայրիկի հանգամանքը այստեղ շատ կարևոր է։ Բաժանումից հետո ես մտա ավելի մեծ է շփումը եղել մայրիկի տինկին Սիլվայի, նախկին Զոքանչի հետ, քան Մարինեի։ Եվ նման մի շփման ձայնագրությունը այսօր մեր տիրապետության տակ է, ահա թե ինչպես են նախկին Զոքանչը եւ Փեսան շփվում միմյանց հետ։ Հələ մատ մայնեն դուր։ Մայր է քեզ։ Բաուրա։ Ռուսաստանը։ Ու՞մ հետ է գնացել։ Քոյքոս։ Բայրեխեն ուր է։ Բա ասում եք իմ երեխենա։ Ո՞վ ասում քո երեխենա։ Դուք եք ասում։ Գիտես ինչա, ներդեր ունեմ քո հետ դնելու, ես չանեմ որ դու ձեք եք։ Որովհետև ո՞նց ես ուզում ես։ Հա։ Դե դու ես երեխենա բանան։ Քեմ ես արել, քո աղջիկն արել։ Քեմ ես արել։ Դու քո քոքուր ձեք արելի։ Բա ես ի՞նչ արի որ տունը քանդեցիր։ Ես չեմ ուզում իր ամոթ երեխա թողեմ։ Դու դեք ինչ եմ ասում քեզ։ Ասեմ, ես չեմ թողում։ Ես չհամոզում այդպես ձերին։ Ես իր ամոթ չեմ ուզում երեխա թողեմ։ Արթուր, դուք ինչի այդ երեխային չեք ուզում Մարինեի մոտ թողել, եթե ձերը չի։ Ես դրա վրա եմ ապշած։ Եթե դուք վստահ եք, որ ձերը չի, ո՞րն է իմաստը պայքարելու երեխայի համար։ Դուք ով եք այդ հարցում։ Միգուցե ուղակի խոսեցնում եք նախքին Զոքանչին։ Այո, ճիշտ ենք, մերն այդ երեխեն, թե ոչ։ Արթուր, այդ 4 ամիսների ընթացքում ձեր տանը կոնֆլիկտներ եղել են։ Ոչ։ Իրար ծեծել, քեզ ծեծեն, դու ծեծես։ Ոչ։ Իսկ այդ 4 ամիսների ընթացքում դուք երբ պարզեցիք, երբ պարզվեց, որ ինքը հղի է։ Այդ 4 այդ վաղ պարզեցինք։ Երբ սկզբում, հետո ընթացքում, երբ 4 ամիս լրացավ, պարզվեց որ հղի է։ Ժամկետն էլ արդեն 5 ամսվա հղիություն։ Այո։ Լավ է, 4 ամսվա ընթացքում քո մոտ հարց չի առաջացել կին ամուսին եք, ասես աղջիկ ջան, ինչի՞ ես հղի անում, ո՞րն է պատճառը, ուզում ես չես ուզում։ Վերջ ամուսնացել եք, որ նաև զուգահեռ երեխա ունենաք, չէ՞։ 4 ամիս ապրել եք իրար հետ որպես կին ամուսին։ Քեզ չի հետաքրքրել առաջի ամսից հետո խիկու կինը չի հղի անում։ Հետաքրքրել, հա։ Այո, հետաքրքրել։ Բա հարց չես տվել իրան։ Հարց եմ տվել, ոչ ոք։ Բա ի՞նչ է պատասխանել։ Ոչ մի բան չի պատասխանել։ Հիմա մեր եթերում փոքրիկ դադար, որից հետո մենք կլսենք նաև Մարինեին, ինչը նա պատմում եւ իրականում ինչ բացահայտումներ անում երեխայի հոր մասին։ Արթուր, Մարինե, զույգը բաժանվեց ամուսնությունից ամիսներ անց։ Բաժանումից մի քանի ամիս անցել Արթուրն իմացավ, որ Մարինեն երեխա է ունեցել։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք։ Արթուր, բաժանումից հետո որքան ժամանակ անց իմացաք, որ երեխա է ծնվել։ Եվ ինչպես իմացաք դա։ 4 ամիս։ Բաժանումից 4 ամիս անց իմացաք, որ երեխա է ծնվել։ 5 ամիս հղի եկելա, 4 ամիս լրացի ծնվելա։ Արթուր, դու առողջական խնդիրներ ունես։ Ոչ։ Հաջան։ Ոչ։ Գանե ձեզ ընդհանուր կապող մի հանգամանք կա Արթուրի հետ, որը աշխատանք է եղել ժամանակին։ Արթուրը միասին ենք աշխատել, ես նոր հիշեցի։ Հիմա որ հարցեր տալիս ենք, մի քիչ ինձ թվում է տեղին չի, իսկապես տեղին չի, Արթուրն էլ այդ կփաստի։ Ասեմ ինչի համար, որովհետև Արթուրը ինքը այն ժամանակ էլ շատ ծրված էր, իսկ հիմա ինքը ավելի լարվում է սրատակ, այս ամեն ինչի տակ։ Արթուրը միշտ է այսպեսին, կենցաղում, աշխատանքում, այսինքն կոնկրետ չի, իր կենցաղը վերացական է ավելի, ինչպես որ հիմա է։ Եթե մենք հարցեր տանք, ամսաթվեր տանք, դրանք կարող է հետո ստուգենք ու նույնը չլինի։ Այն ժամանակ էր նույն պատմությունը։ Հիմա ես Արտուրին մի բան եմ ուզում միայն հարցնել։ Արտուր ջան, եզրակացնենք, որ այդ երեխան քոնը չի։ Որ այդ մարդիկ քեզ ընդունել են իրենց տուն, հիմա քո պահանջը ի՞նչն է։ Որ քեզ ձրի պահել են իրենց տանը, քեզ ձրի սպասարկել են ֆիզիկապես, ի՞նչն է պահանջդ։ Ես էլ եմ աշխատել իրենց պահել։ Շատ լավ, ուրեմն դու բարտեր եք արել ընդհանուր ապրանքափոխանակություն։ Կներ ես շակերտավոր վատվար եմ ասում։ Ի՞նչն է քո պահանջը, ի՞նչն է խնդիրը։ Խնդիրն էնա, որ մեզի չխանգարի, եթե բաժանվել ենք, բրծել ենք, էլ մեզի չխանգարի։ Բայց եթերից է, բայց նույնը ձեզ էր խնդրում Զոքանչը, որ դուք չխանգարեք իրեն։ Միևնույն ժամանակ Զոքանչը պնդում էր, որ ձեր քույրն է եղել հեղինեն բաժանության պատճառը ձեր ու Մարինեի։ Իսկ ինչով են իրենք խանգարում ձեզ։ Իրանք չեն խանգարում մեզի։
Լավ, եկեք լսենք Մարինեին, գուցե բոլորիս համար նաև Մարինեի զանգից ինչ-որ մի բան պարզ լինի, որտեվ Արտուրը միայն խճճում է պատմությունը։ Մենք կապվեցինք Մարինեի հետ, որքան էլ որ մայրը պնդում էր, որ նա Ռուսաստանի Դաշնությունում է, Մարինեն այսօր այստեղ է, մեր վերջին զրույցն էր, եղել է այսօր առավոտյան։ Միայնակ մայր է, ճիշտ է։ Հա։ Արտուրը ձեր ամուսինն է, ճիշտ է։ Հա։ Երեխան Արտուրից է։ Հա։ Որտեւ ինքը այնքան չի ճանաչի ժամանակ, այդ ժամանակ ես ունեցել եմ զաքսավորման խնդիրներ, այդ ժամանակ դրա համար էլ ինքը չկար, ինքը իմ երկրորդ ամուսինս է եղել։ Իսկ ինչի եք դուք բաժանվել։ Ուղղակի իմ ընտանեկան խնդիրներ այս կարիք կա բացահայտելու։ Դուք գիտեիք, որ դուք Մարինեի երկրորդ ամուսինն եք եղել։ Ոչ, չգիտեի։ Ահա ձեզ հանգամանք, որը ձեզ համար պիտի պարզ դառնա։ Դուք երկրորդ ամուսինն եք եղել, բայց Մարինեն պնդում է, որ դուք երեխայի հայրն եք եւ չեք զաքսավորվել միմիայն ինչ-որ խնդիրների պատճառով։ Ես իր երեխայի բան, իմ երեխան չի, խափում ա ինքը, իմ երեխան չի։ Ինքը քո նկատմամբ պահանջ դնում, ա որ երեխայի նկատմամբ հայրության փաստ չանա։ Ինքը որին նլեր, ես կտիրանա։ Ես ուրիշ հարց եմ տալիս քեզ։ Ինքը պահանջում ա Մարինեն քեզնից, որ այդ երեխային հայրություն անես։ Այո, պահանջում ա։ Ասմա քո երեխան ա։ Ասմա քո երեխան ա, քեզանից պահանջ դնում ա, հասկացանք ասում ա։ Ասմա ալիմենտու երեխային հայրություն ճանաչի։ Չի ասում դա։ Դու ընդունում ես, որ այդ երեխան քունը չի։ Ճիշտ ա։ Հա, ես ընդունում եմ։ Հա դե քունը չի, ինքն էլ քո առաջ պահանջ չի դնում, ի՞նչ ես ուզում։ Առաջին եւ երկրորդ կանայք փորձել են հարաբերությունները իրար հետ պարզել Արտուրի, այստեղ է նաեւ ձեր երկրորդ կինը Սիլվան Խաչատրյան, նրան էլ հրավիրենք աղավար։ Բարի երեկո Սիլվա։ Հարցս։ Որն է եղել ձեր ու Մարինեի շփման եզրը, չնայած հեռախոսով։ Ես զանգարել եմ Մարինեին, ինքը քանի որ Արտուրին անհանգստացնում էր։ Զանգարել եմ իրան, ասել եմ իրան։ Ինչ կերպ էր անհանգստացնում, նախ պարզենք դա։ Ասես դուք իմ ընտանիքը քանդել եք։ Դուք։ Յանի ես իրան ընտանիքը քանդել եմ։ Ասեցի ես ձեր ընտանիքի հետ ի՞նչ գործ ունեմ, ասի դու արդեն բաժանված եք եղել, որ ես Արտուրին Դուք Արտուրին ճանաչել եք Արինեի հետ ամուսնության ժամանակ այդ շրջանում։ Այո, ինքը ամուսնացած է եղել Արինեի հետ, ես այդ վաղ ճանաչել եմ Արտուրին։ Բայց Արտուրը չի ասել, որ ինքը ամուսնացած է։ Շփվում էիք արդեն Արտուրի հետ։ Մոտ 2 օր, 3 օր տենց։ Տեսել ենք, խոսացել ենք, բայց ինքը չի ասել, որ ամուսնացած է։ Ինչ առիթով էր ձեր շփումը։ Դուք պարզապես ծանոթներ էիք թե արդեն։ Թե չգիտեմ, ինչ-որ լուրջ բան էր հասունանում։ Չէ, ծանոթ սկզբում ծանոթներ էինք։ Խոսացել ենք։ Ինքը Հոկտեմբերյանը աշխատե, Հոկտեմբերյանում եմ տեսել ես իրան։ Իմ ընկերուին Հոկտեմբերյանից է եղել, նշանվել է իր Արտուրի ընկերոջ հետ։ Ես այդպես իրան ճանաչել եմ Արտուրին։ Քանի օր անց է ստեղծվել ձեր միասնությունը ծանոթությունից։ Մի շաբաթ հետո ինքը ինձ փախցրել է։ Փաստորեն այս կինոյում սեքս մաշինը Արտուրն էր։ Փաստորեն տենց է դուրս գալիս։ Այսինքն Արտուր ջան, դու անընդհատ ասում ես, որ քո առաջին կինը այսպես այնպես, բայց պարզվում է առաջին կինը եղա ժամանակ դեռևս իր պարտականությունները կատարելիս դու արդեն երկրորդ կին ես ունեցել։ Եվ հիմա հասկացանք, թե անբարոյական տղամարդ ասելով ինչի նկատի ունեին այդ ընտանիքում։ Երբ որ կինը թղի է, ես ուղղակի ուրիշի խոսքերն եմ կրկնում, երբ որ կինը թղի է, երբ որ ունես կին, ապրում ես կնոջդ հարկի տակ։ Կնոջ հարկի տակ չի աշխատում ինքը ապրել։ Ինքը աշխատել է։ Լավ, ասենք թե այդ կարճ ժամանակահատվածը գտնվել է Հոկտեմբերյանում, ներեցեք։ Մինչև այդ ապրել է, չէ՞ կնոջ հարկի տակ։ Հա, ապրել է։ Շատ լավ, դա շատ նորմալ է, օրինաչափ է, որ պետք է կին ունեցող, հղի կին ունեցող տղամարդը ուրիշ աղջիկ փախցնի։ Էն էլ հարցավորում փախցրեց։ Բայց երբ որ դուք իմացաք, որ ինքը կին ունի, ի՞նչ արեցիք։ Համակերպվեցիք։ Դե ես ասացի խես բաժանվե քո կնոջից։ Բայց ինչ իմացաք։ Դե զանգել էր, ասել էր, որ ես ինքը եկել էր Արտուրի մոտ, Արտուրից 2 ամսվա գումար էր վերցրել։ Գնացել էր ինքը, հետո զանգել էր Արտուրը, ասել էր, որ իմացել էր, որ ուրիշ տղամարդկանց հետ կապ ունի։ Արտուրը զանգել էր իրան, ասել էր, «Էլ մի զանգի ինձ, մի անընդհատ»։ Բայց չէ՞ որ մինչև այդ իմանալն էր ձեզ հետ Արտուրը որոշել կյանք կապի, չեմ ուզում դա ընտանիք ասել, որովհետև ես շատ լուրջ կասկածում եմ։ Դու գոնե պատկերացում ունեք ինչ ասել է ընտանիք։ Ընտանիքը դա չի, երբ որ դու ուղակի այդ օր ինչ որ մեկի հետ քնում ես, հետո արթնանում ես այդ ինչ որ մեկի հետ, հետո իմանում ես, որ այդ ինչ որ մեկը ինչ որ ուրիշից հղի է, դու ինչ որ աղջիկ ես փախցնում։ Այդ ամեն ինչի բանաձևը ընտանիքը չի։
Ընտանիքը նաեա, որը մարդիկ հարգում են, սիրում են, որտեղ ամենակարևորը ուզում են վերադառնալ։ Ձեր պարագայում ոչ մի պայման ապահովված չի։ Գոնե մի ասեք ընտանիք, ասեք միասին ապրել ենք։ Մենք այդքան չենք բարկանա, այդքան վատ չենք խոսա, եթե դուք անընդհատ չասեք, ամուսնացած ա եղել, ընտանիք ա ունեցել, այդ ամեն ինչ ինձ թվում ա մեզ բոլորիս բարկացնում ա բավական։ Հիմա դուք նույն կարգավիճակում եք գտնվում։ Դուք նույն կարգավիճակում եք գտնվում, ինչ կարգավիճակում, որ գտնվում էր նախկին կինը։ Կարող եք համեմատական անցկացնել, եթե հիմա համապատասխան վերաբերմունք ցուցաբերվի, ձեզանից բաժանվի եւ հանկարծ իմանաք, որ ուրիշի հետ ա, ու ձեզ նման վերաբերմունք ցուցաբերի, առողջ կգնահատեք դա։ Ոչ։ Լավ, ես հարցս տվեցի, հետո նոր հարցեր առաջացան ու այդպես էլ չլսեցինք ձեր զանգի պատճառը, երբ Մարինեի հետ փորձել էիք հարաբերություններ պարզել։ Ես զանգեցի Մարինեին, ինքը ինձ ամբարո բաներ ասեց, բառեր ասեց։ Ես էլ ասի, ինչի համար ես դու ինձ ասում, որ ինձ չես ճանաչում, ոչ ինձ տեսել ես, ոչ էլ ճանաչում ես։ Մենակ հեռախոսով դու մարդուն չես կարա, դնես ամբարո բաներ ասես։ Եվ? Հետո ինքը ասեց, ամուսնուս հետ ինչ գործ ունես, ես էլ ասի, քո ամուսինը չի արդեն ինքը, որ դու բաժանվել ես քո ամուսնուց, թողել ես, գնացել ես քո ամուսնուց, խես բանանում։ Հիմա զանգում ես ինձ, ինչ ասես, ասում ես, ասում ես։ Ես որ խնդրեմ, ինձ կասեք, այդ փախցնելու գործընթացը ինչպես տեղի ունեցավ։ Փախցնելու ինքը հոկտեմբերյան աշխատե, իր անկեր, իմ ընկերուհին։ Ինքը մենակ էր, որ ձեզ փախցրեց։ Չէ, իմ ընկերուհին նշանվել է, իր անկեր, չէ՞։ Ահա։ Ընկերուհիս կանչել է ինձ, նշան դրեք, հրավիրել։ Նշան դրեք, այդ վաղ արդեն մենք իրար հետ խոսացել ենք։ Նշան դրեքից փախցրեց ձեզ։ Նշան դրեքից ցել չի թողե, որ ես տուն գամ։ Այսինքն ո՞նց ա եղել էդի, դուք ասում եք փախցրեց, ես այդ փախցնելը ես հասկանում եմ, որ բռնի ուժով նստացնում են մեքենան, մի քանի հոգով, տենց ա եղել։ Այսինքն ոչ թե փախցրել են, հելել են գնացել իրա հետ։ Դե ուրեմն փախցնելու վարկածը հանեք ընդհանրապես։ Մենք չէ, պարոն Գալիկյան, բայց ինչքան հաճելի է հնչում, ինձ փախցրեցին։ Հա, բայց մենք էլ պարոն Մուրադյան, մենք էլ թող տպավորություն չստեղծենք։ Դա ինձ թվում է շատ աղջիկների պարզապես մանկության երազանք։ Ինչ ասեք, տենց հալաջյուղի տեղ պետք է ընդունենք ու հավատանք ձեզ։ Փախցնեք։ Ես ներեգություն եմ խնդրում, բայց ավելի ես դուք իրանք փախցնեք, քան ինքը ձեզ։ Լավ, հիմա ես ավելի լուրջ հարցության վրա եմ ուզում այն զուգահեռները տանեմ, որոնք կան։ Դուք ու արդեն ունեք համատեղ երեխա։ Եվ Մարինեի երեխան եւս աղջիկ է։ Զարմանալին այն հանգամանքն է, որ ձեր երկու երեխաներն էլ նույն անունն են կրում՝ Էլմիրա, որը ձեր մայրիկի անունն է, Արթուր։ Ինչու՞։ Ես տենց է լավ էլի։ Արթուր ջան, եթե ինչ որ մի պահ հրաշքով այնուամենայնիվ պարզվի, որ այդ բալիկը քոնն է, մտքի ծայրով մտածել ես դրա մասին։ Այդ բալիկը չի կարա որ իմն էլի։ Շատ լավ, հիմա ես այդ նույն հարցի հակառակողմը ձեր տիկնոջը տամ։ Եթե մի օր պարզվի, որ մի այլ նշանդրեքի ժամանակ Արտուրը մի այլ աղջկա, այսպես փախցրելա։ Դուք այդ աղջկան ինչ կասեք, կասեք, որ նա շատ բարոյական աղջիկ է, որ նա շատ ազգանվեր գործ է անում, որ ձեր ընտանիքը քանդում է, ինչ կասեք։ Շնորհակալ կլինեք, որ նա փախավ ձեր ամուսնու հետ, կամ փախցրեց ձեր ամուսնուն, կապ չունի։ Ոչ։ Ինչ կասեք, մի բառով խնդրում եմ։ Կասեք, որ նա լավ կին է։ Չէ, ես այն ամեն ինչի պատասխանն եմ ձեզ տալիս, որ դուք խոսելով Արտուրի նախկին կնոջ հետ ասում եք, որ հերախոսով ինձ դու վատ բաներ մի ասա։ Մարդուն տեսնելով է լավ ու վատի հարց չկա, որովհետև յուրաքանչյուրիս կյանքի համար, կյանքի նկարագիր այդ մեր արարքներն են։ Մենք չենք կարող լինել լավը եւ անել վատ բաներ։ Գայանե ջան, այստեղ ակնհայտ է տղամարդու կողմից ցոփ, շվայտ կյանքի, անհոգության, երեխայի հանդեպ պարտականություններ չվերցնելու, կներեք հազար անգամ, բայց բոսյակության, որ այսինքն այդ րոպեին ում տեսելա, ո՞նց տեսելա, այն աղջկան էլ հարմար ա եղել, ըստ հարմարավետության, ըստ իրան սեփական ույուտի, ի՞նչ ուզում անում է։ Բայց հուսադրողը այն, որ կանայքել են այդպիսին շուրջը։ Գիտեք ի՞նչն է հետաքրքիրը։ Հրաչը իրեն հարցը ուղում է այսպես, որ ձեր մոր անունն է։ Այսինքն ինքը ավելի սթափվելու տեղը չի ընդունում մարդը, այսինքն իր համար, չէ, ես չեմ տեսնում այստեղ սթափություն, իր համար ուղակի այդ րոպեին, թե հիմա երևի տան պայմանները, որ ինքը մնացել է այդ ընտանիքում որպես տմփեսա, հիմա արդեն դուրս է եկել, հիմա արդեն ինքը, ես ուղակի մտածում եմ արդեն, թե սրա վերջը ուր է տանում։ Վերջում պետք է մենք նորից, ինչպես միշտ, կանգնենք, ասենք, վայ գիտեք, ամեն դեպքում ընտանիք է, որ չի կարում իր հոգսը հոգալ, չգիտեմ ես իմ ինչ, բայց այստեղ ամբողջությամբ անբարոյականություն է տիրում։ Ամբողջությամբ փուչիկի վրա հիմնված ընտանիք է այստեղ։ Մամիկոն, ուրեմն
անբարոյական ներողություն, անբարոյականություն կոչվա, պայմանական կոչվածը անհիմն չի, ընկերներ։ Մեղմ ասած, մենք այստեղ նաև առողջական խնդիր ունենք, որն էլ բերում է համապատասխան չակերտավոր անբարոյական, ես կասի, ոչ խելամիտ քայլերի։ Եթե մարդը ունենար ավելի սթափ բանականություն, սթափ մտածելակերպ, նման ցակուցրիվ պատասխաններ չէր տա։ Ես էլ սկզբից սուր հայացքով նայեցի, հետո երբ որ լսեցի, հասկացա, որ մենք այստեղ գործ ունենք, մեղմ ասած, ոչ այդքան սթափ ու առողջ մտածելակերպ։ Այդ էր պատճառը, որ ես հարցրեցի, ինքը առողջական խնդիրներ ունի, թե ոչ։ Բայց ինքը չի ստուգվել։ Ես մեկ այլ հարց եմ ուզում մենք հասկանանք, ինչքան ժամանակավոր ես կնոջ թե դեք ապրում։ 2 տարի։ 2 տարի, այսինքն ենթադրում եմ, որ երեխա տարի 1.5 տարեկան է, առաջի կնոջը։ Առաջին կնոջը։ 3 տարեկան է երեխա։ 3 տարեկան է։ 2 տարվա ընթացքում դուք երբևէ այդ երեխայի հարցը քննարկել եք իրար հետ։ Լավ, հարցը ձեզ ուղեմ, հարգելիս, ըստ ձեզ այդ երեխան Իրաննա թե ոչ։ Ոչ։ Ահա, այսինքն ես գիտեք ինչ եմ հասկանում, որ ոչ թե ստե Արտուրն է եզրակացրել, որ երեխան Իրանը չի, այլ աղջիկն է Իրան համոզել, իր ուղեղը լցրել, սերմանել իր մեջ, որ գիտես երեխան չի կարա քոնը լինի։ Դուք որևէ անգամ տեսել եք, հանդիպել եք այդ երեխայի հետ։ Որ երեխայի։ Առաջին երեխայի հետ։ Իրականում գիտեք ինչի եմ հարցնում։ Իրան թույլ չեն տվել, որ ինքը հանդիպի։ Գուցե տեսնեիք ու նմանություն լիներ առաջին հերթին կամ հակառակը։ Ձեզ եթե ինչ որ մի բան հետաքրքիր է դրա մեջ համոզվելու համար, առաջին հերթին պիտի տեսնեիք այդ երեխային ըստիս։ Արտուր, թե ձեզ կողքից որևէ մեկը չի ասել, դուք էլ դա չեք արել։ Այստեղ մենք կառավարվող, շատ հեշտ կառավարվող տղամարդու հետ գործ ունենք պարզապես։ Կառավարվող եւ իրականում հեշտ է պարզել երեխան իրենն է, թե ոչ, ուղակի տեստ պետք է հանձնել, հա, բայց այստեղ ուրիշ խնդիր կա։ Մենք Արտուրին այստեղ քննադատում ենք, եկեք նայենք այն բանին, որ նա ունի հոգեկան պրոբլեմներ, հոգեպես առողջ չէ, հա, որը գալիս է իմ կարծիքով, այո, իմ կարծիքով մանկությունից է գալիս։ Դուք երբ եք կորցրել ձեր ծնողներին։ 15 տարեկան եկել էլ 15 տարեկանում ում խնամքի տակ եք եղել։ Այսինքն մարդը չի տեսել մայրական խնամք։ Այն տարիքում, որտեղ որ պետք է ձևավորվեր, կայանար որպես տղամարդ, նա չի տեսել ծնողական խնամք, զուրկ է եղել մորից։ Ո՞վ է ձեզ խնամել։ Ոչ մեկն էլ։ Ես այս դեպքում կբերեմ երկու քույրերի օրինակը, ում հետ եւս կոնֆլիկտային իրավիճակ է, ցավոք սրտի հասունացած, իսկ դրա մասին ավելի մանրամասն մենք փորձենք խոսել արդեն դաթարից հետո, սա կիսաբաց խուսամուտներն է, փորձենք գտնել այս ընտանիքի համար ճանապարհ, որոնք դրանք հնարություն կունենան քայլելու դեպի ավելի երջանիկ լինելը։ Վախերն անցյալից Արտուրին հանգիստ չեն տալիս։ Առաջին չստացված ընտանիքի պատճառով նա կարծում է, որ կկորցնի նաև երկրորդը։ Սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ 31-ամյա Արթուր Բարսեղյանի առաջին ամուսնությունը չստացվեց։ Պատճառը ըստ Արթուրի իր կնոջ Մարինե Վերդյանի անբարո վարքն էր։ Մարինեն ամուսնությունից մի քանի ամիս անց արդեն հղի վիճակում վերադարձավ հայրական տուն, եւ Արթուրը այդպես էլ չկարողացավ փարատել իր կասկածները։ Արդյոք իր երեխային էր սպասում Մարինեն, թե ոչ։ Այսօր Արթուրը ապրում էր երկրորդ կնոջ Սիլվայի եւ իր 1 տարեկան աղջկա Հեղինեի հետ, վախով, որ մի օր կզրկվի նաև երկրորդ ընտանիքից։ Վախեր անցյալից կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք ցանալով։ Արտուրի երկրորդ զոհքանչը մեղքի չափաբաժին ներկափեսայի քայլերի մեջ որևէ կերպ չի տեսնում։ Նա ունի իր ասելիք եւ այսօր գալիս է մեր ցանալով, դիմավորենք Սիրանուշ Խաչատրյանին։ Բարի երեկո, Տիկին Սիրան։ Դուք կարծում եք, որ մեղքի ամբողջ չափաբաժինը նախնական զրույցում պնդում էիք, որ նախքին կնոջն է եղել։ Արտուրը չի կարող լինել այնպիսի տղամարդ, ինչպիսին նկարագրեցին։ Դա վերջին 2 տարվա համատեղ կյանքն է ցույց տվել ձեզ։ Որն է։ Ինքա այդ ընթացքում իրան նորմալ մարդու, ասենք, որպես երեխուս ամուսին, ասենք, որպես իր երեխու հայր, պահելա, լավ պահելա, հակցրելա, ինչքան կարեցելա, աշխատում է, իր ուժից ավել ինքը աշխատանքա տանում, էտի կարող եք, էտ մոտ աշխատում է իրանցից էլ։ Լավ ամուսինը եւ
լավ տղամարդը ըստ ձեզ միայն պայմանավորված է ընտանիքի ֆինանսական սոցիալական վիճակն ապահովելով։ Դե ըստ ձեզ, եթե պարզվի, որ այդ երեխան առաջին ամուսնությունից այնուամենայնիվ Արտուրինն է։ Արտուրը ճունի իր մեղքի չափաբաժինը այդտեղ։ Ունի, ես չեմ բանան։ Մայրիկ ջան, եթե դուք հիմա գայիք տաղավար որպես Արտուրի առաջին կնոջ մայր։ Առաջին կնոջ։ Ունի, ինքը թող իր հետ է Արտուրին ասեմ խոսել։ Ճշտ է իր երեխեն, ա թե իր երեխեն։ Լավ, դուք եկել եք որպես Արտուրի առաջին կնոջ մայր։ Դիտենք այդպես։ Ինչ կասեք, ձեր աղջկա Արարքին ինչ որակում կտակ, Արտուրին ինչ կտակ, ինչ կասեք, ոնց պիտի լիներ իրականում։ Դուք որպես ընտանիքի մայր, կին, որը կյանքի ուղի է անցել, եթե մյուս աղջկա մոր դիրքորոշումից դանայիք, ոնց կլիներ ձեր, ինչ կասեիք։ Դե ես կպարզեի, կմիջամտեի, կպարզեի, ինչն է պատճառն իրաց, կամ պարզեի երեխեն ինքը կնդման որ ծամսական հղի է գնացել, որ ավելի ճիշտ ընկալվի եւ հանդիսատեսել հերոստատիտողն էլ ճիշտ հասկանա, եթե այն դեպքում լիներ, որ ինքը նստած լիներ, երբ որ իմանար ինքը 100%-ով, որ դեռևս չէլ բաժանվել առաջին կնոջից, ասենք թե իմացավ 3 հետ։ Այսինքն ստեղ մի ուրիշ հանգամանք է, այսինքն չի բաժանվել, առաջին կինը կա, բայց ինքը արդեն հարաբերությունների մեջ է մտնում, աղջիկ է փախցնում, նշանվում։ Բայց աղջիկը գիտի այդ ամենի մասին։ Աղջիկին չեմ ասում, հարցը այն է, որ առաջին կնոջ մոր տեղը։ Նախնական զրույցում այստեղ ամեն ինչ խառնեցին իրար։ Իրանք իրար հետ չեն ապրել, որ ինքը իմ երեխուն ասենք տարել։ Ինչքան ժամանակ արդեն չէին ապրում։ Արդեն ինքը գնացած ա եղել, այդ երեխեն ծնված ա եղել։ Ներերգությունը Արտուր։ Այսինքն այդ ընթացքում ա ինքը տարել։ Իգին ջան, այնի հետաքրքիր բան ասեցիք, ասեցիք թող պարզեր իր հարցերը եւ այլը։ Չասեք որ Արտուրը ձեզ չի լսում կամ ձեզ չի ենթարկվում, եթե ոչ մեկս դե չի հավատա։ Դուք որպես հասուն կին, որպես ընտանիքի մայր, որպես ժառանգներ լույս աշխարհ բերած մեծացած դաստիրակած անձնավորություն, երբերե վեցե փորձել եք Արտուրին հոր դորել, նպաստել, օգնել, աջակցել, որ ինքը պարզի իր խնդիրները։ Փորձել եք Արտուրին բացատրել, որ ընկեր, պարզի քո խնդիրը, կարող այդ երեխան քոննա, քոնը չի։ Օրինակ ձեր աղջիկը նշեց, որ երեխան իրանը չի։ Դուք ինչ կարծիք ունեք։ Ինքն էլ նույնն ասել մեզ, որ իր երեխան չի։ Դուք ինչ կարծիք ունեք, վերջահասում մարդ եք։ Էդ արդեն իր խնդիրն է, ես ո՞նց։ Դուք երբևից է իր հետ չեք զրուցել։ Զրուցել եմ, ինքը ասում է իմ երեխան չի, ինքը էլ ես դուք ինչ կարծիք ունեք։ Ես կարծիք չեմ կարա, այդ մենք։ Չէ, ասում եք թող ինքը պարզեր իր խնդիրները, լուծեր նոր եւ այլը եւ այլը։ Պարոն Գալիկյան, ես շատ ուրախ կլինեի, եթե մեզանից որևէ մեկի հարց ունենար պատասխան, եւ դրանից առավելևս պատասխանները ընդհանուր հանրագումարում ինչ որ մի բան իզորու լինեին փոխելու։ Այսօր դուք կոնֆլիկտներ ունեք ոչ միայն նախկին կնոջ, նրա ընտանիքի եւ ձեր դեռևս չպարզված հանգամանքներում ծնված երեխայի, այլև ընտանիքի, որում ծնվել եք, երկու քույրերը և հատկապես հեղին են, նրանց հետ ի՞նչն է կոնֆլիկտը պատճառը։ Խնդիրներ նրա, որովհետև հիվանդ է եղել, հոգեկան խնդիր ունի, տեղ տունն էլի վիճակի չի, որովհետեղ ապրեմ, ես կնոջս վեգալեմ, երեխուն վեգալեմ, այդամ։ Խնդիրն է նա ցակի, որ ստեղ ընդեղ գնում ենք աշխատում ենք իմ կնոջը, իմ երեխուն տանն են, որ ոնց որ տունն էլ էլի։ Եկեք նայենք, լսենք ձեր քրոջը, մենք հասցրեցինք նրա այդ հեռախոսազրույց ունենալ, ահա թե հեղինեն, ում դուք պնդում եք, որ հոգեկան առողջության հետ խնդիրներ ունի, ինչ էր մեզ պատմում այս կոնֆլիկտային իրավիճակի մասին։ Արտուրը այնախ տերեն հայաբա, Արտուրը նախ տերե, քանի լավ դիավոս զավա, իմ ախպենը իմ թե չու էլ ինքը տրվում ասեն, փաճառնի ինչի լեսին, Ոտայեսը մի նոս սպանը, պատճար էլ պատճարն էտա։ Բայ ես իմ մոր կայամ, որ իմ հոր ումոր ես կայամ սպան եմ։ Իմ աղթը եմ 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 ես իսատիվ ես ես խես չունում։ Մեր հետ չի ապրում չէ։ Հայաս հրտանը մենք ես ապրում, որ ապրում ենք էս ու տարի այկ էլ այմ աղթը է լիսը կտվինատվես։ Ուտան դրծուտը չի դեղ ժամանակ ունտա, որ մենք էլ լիսը միացնենք։ Լույսն է կանջատել տան։ Լույսը չեն կանջատել, ինքը իր գամիսը չի մուծել, ես այդ տան գրքու կտարել եմ, որ բանանեմ, այդ է ձգձգում են, ասում են մամայի, մաման թուղթը պետի բերես, բան, իմ մամաս էլ 2000 թվին է մահաց է։ Գրքույկը տարել եք ինչ նպատակով։ Բան են ուզել։ Այդ գրքույկը ում անունով այդ տունը։ Տունը պապայիս անում է սա։ Բա մամայի մահվան վկայական նիշկապ ունի։ Ուզել են, դե
բանի որ ամենայն հավանականությամբ ժառանգության խնդիր է առաջացել, որպեսզի անվանափոխում կատարվի, որ այդ հոսանքը նոր պայմանագիր կնքվի հեծի հետ։ Ես այդ գործով եմ գնացել զբաղվել, որ լուսենի ասա միան, որ այդ գործով ես գնացել, ասես կանչեցի որ բան անեմ, բան արի, բան արին։ Արտուր, դուք հասկանում եք, որ ձեր շփոթված վիճակը եւ խոսքի ոչ կապակցված լինելը բերում է նրան, ինչու որ դուք եք ապրում։ Ես եւս մեկ տեսանյութ եմ ուզում ձեր ուշադրության ներկայացնել, որտեղ է Արթուր ներկա կնոջ հետ ապրում։ Էս մեր վառելիքի տեղն է, ստեղ օգտագործում ենք այդպես լվացքի մեքենա, բան դնում ենք, կարտոֆիլ, մարտոֆիլ մեր ուտելիքները, ստեղ կուխնյա, այս սենյակն էլ չենք օգտագործում։ Այս սենյակում էլ նստում ենք, քնում ենք, ես ստեղ եմ քնում, ստեղ ամուսինս, ստեղ էլ երեխես։ Դուք ի սկզբանե այստեղ եք ապրել հենց։ Ձեր ընտանիքը այստեղ է ստեղծվել, բայց ինչպես եք տեղափոխվել։ Ո՞ր։ 8 տարի ամուսինս աշխատել է Եզդիների մոտ Զովաշեն, Լանջազա Զովաշեն գյուղում։ Եկել ենք, սկզբում իրանց մոտ ենք մնացել, իրանց Տեմբերյան եք մնացել, նոր եք եկել։ Հա, Հոկտեմբերյան մնացել եմ, նոր եկել եմ Զովաշեն։ Տեմբերյան Ալբանդյան եմ։ Տեմբերյան Ալբանդյան աշխատել։ Որքան ժամանակ է այս տարածքում եք Զովաշենի։ 6 ամիս։ Որտեղից այն ձեզ։ Այդ հանակացանը Արտուրի այդ Եզդի շեֆն է տվել, որ մնանք ժամանակավոր։ Խոսացել է տվել։ Խոսացել են գյուղապետարանի հետ, գյուղապետը թողել է նստենք։ Հիմա ինչով եք զբաղվում Արտուր։ Ոչ մի բան, անասուն եք պահում։ Անասնապահություն։ Մենակ անասուն, էլի անասուն, այնտեղ ուրիշ բան չկա, գործ չկա։ Իսկ ինչ գործ կարող եք անել, այսինքն ո՞րն է ցանկալի աշխատանքը, որ գերադասալի է անասնապահությունից։ Ասիկ բանվորություն։ Այսօրվա դրությունն ինչ էլ անես, ասենք ընտանիքը պահես, որ պահենք ընտանիքը։ Ձեզ համար խիստ կարևոր է առաջին կնոջից Մարինեից երեխայի ծնվելու հանգամանքը պարզելը։ Ուզում եք իմանալ երեխան ձերն է, թե չէ վերջնականապես, թե ձեզ չի հետաքրքրում այլևս այդ հարցը։ Ոչ։ Ոչ, չի հետաքրքրում։ Այո, չի հետաքրքրում։ Դա այսօր սկսեց ձեզ եթերի ընթացքում չի հետաքրքրել։ Մի բանում երեխան, մի բանում երեխան, ասենք, մեղավոր չի, որ մերը անբավարարական է, չգիտենք ինչ կարող անենք։ Հիմա որ բայց ես ներերգություն եմ խնդրում, բայց չասել չեմ կարող։ Այդ երեխան մեղավոր չի, որ մերը անբարոյական է, բայց երբ որ հայրը չի փորձում պարզել այդ երեխան Իրաննա թե ոչ, եւ ինքը իր մեջ ծերմանելա, որ այդ երեխան Իրանը չի, այն դեպքում որ կարա լինի երեխան Իրանը, այսինքն դրանով մի ենթադրություն կա, որ հայրն էլ է հրաժարվում այդ երեխայից, այսինքն այդ երեխան ունի եւ անբարոյական մեր, եւ անբարոյական հեր։ Ամոթա։ Իրականում վախերն անցյալից գալու են, հետապնդելու են ու շարունակելու են լինել մեր կյանքում այնքան ժամանակ, մինչև մենք դրանց լուծում չտանք։ Համենայնպես փորձենք դա անել, փոքրիկ դադարից հետո մեր տաղաբարում, որքան որ հնարավոր է։ Երակի WFRF.am, կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամ Հայաստան և MLUSQ.com Միացյալ Նահանգներ։ Այցելեք մեր պաշտոնական կայքը, ծանոթացեք պատմություններին, ընտրեք այն ընտանիքին, ում ցանկանում եք օգնել և կատարեք առցանց նվիրատվություն։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Արտուր, այսօր եթե հերթականությամբ դնենք այն կարևորագույն հարցերի սանդղակը, սյունակ կազմենք, որոնք են ամենամեծ խնդիրները, որոնք դուք ունեք, առաջին տեղը, երկրորդ և երրորդը, ինչպես կդասավորեք։ Որն է ձեր ամենամեծ խնդիրը։ Ամենամեծ խնդիրն այն է, որ աշխատանքն լի նորմալ տեղը մնալու։ Երկրորդը։ Երկրորդն է, որ մեզի խանգարող չէ։ Ով է ընտանական բանին չխառնվեն։ Նկատի ունեք նախկին կնոջը։ Այո։ Եվ երրորդ հարցը, երրորդ հորիզոնականում գտնվող։ Երրորդ հարցը իր մաման չխանգարի մեզի։ Ում մաման։ Մարինեի մաման չխառնվի։ Չկա էլ խնդիր։ Այս խնդիր չկա։ Գրանցում տան հարոստ ասա, որեն ստանա։ Արտուր, չկա խնդիր։ Ձեր ամենամեծ, ամենառաջնային խնդիրը անորոշ իրավիճակը հաղթահարելն է։ Երբ որ դուք հաղթարեք այդ անորոշությունը, երեխան ձերնա, ձերը չի, մնացած խնդիրները ավելի հեշտ լուծումներ կստանան։ Ու երևի շատ մեծ հավանականություն կա, որ երեխան ձերնա, ուղղակի դուք եք փախնում մի տեսակ պատասխանատվությունից։ Դա է ձեր համար դժվար։ Չէ, չենք փախնում, երեխան հաստատ մերը չի։ Արտուր ջան, գոնե ես եթերում, երբ որ այսքան խոսում ենք, մի անգամ ասա ես,
իմը դու մենակ ես այս պարագայում մեր հասկացություն չկա չենք մենք չկանք դու մենակ ես դու միայնակ ու այն որ դու ասում ես որ չի հետաքրքրում դες ես անընդհատ քո այդ դույով եմ խոսում որ հասկանաս որ դու մի հոգի ես դուք շատ չեք երբ որ դու ասում ես որ քեզ չի հետաքրքրում դա նշանակում է որ դու փախչում ես քո իրականությունից եթե դու իսկապես վստահ լինեիր որ այդ բալիկը քոնը չի դու հենց հիմա կասեր դե եկեք անենք գենետիկ թեստ տեսնենք բոլորը համոզեք որ այդ երեխան իմը չի Բայց հավատա, որ երեխան կարող է ծնվել եւ 8 ամսվա հղիության արդյունքում, երեխան կարող է ծնվել եւ 7 ամսվա հղիության արդյունքում, ցավոք սրտի շատ ավելի կարճ ժամանակահատվածում են ծնվում երեխաներ, որոնք հետագայում շատ խնդիրներ են հաղթահարում։ Եթե դու ինքդ քեզ չշարունակես խափել, միգուցե եթե զոքանչդ եւ կինդ այստեղ չլինեին, դու ուրիշ ձև խոսեիր։ Այնուամենայնիվ հասկացի, որ քո խնդիրները շրջվում են, այսպես ասած, պատտվում են քո շուրջը։ Ուրիշ ոչ ոք քեզ հետ չկա։ Ու այն որ դու այսօր ունես բալիկ շատ լավա, այն որ դու այսօր հաստատ չգիտակցելով արդեն դուք այդ պայմաններում ունենում եք երկրորդը։ Երբ որ դեռ առաջի երեխայի վաղվա օրվա հարցը չեք լուծել, ես այնուամենայնիվ յուրաքանչյուր եթերի ժամանակ անդրադառնում եմ սրան։ Դա բերում է նրան, որ դու քո անցյալից դաս չես քաղել։ Որ դու հիմա խնդիր ունես, թե որտեղ պիտի քնի քո առաջին երեխան, ինչ պիտի ուտի, ինչ պիտի հագնի, ինչ պիտի անի, նույնը կրկնվելու է երկրորդ երեխայի հետ։ Երբ որ դու գիտակցեք, որ դու երկուսով եք ձեր կյանքի տերը, դուք եք այդ կյանքի պատասխանատուն, ոչ ոք ձեզ ոչինչ պարտք չի, ու որպեսի մարդիկ ցանկանան ձեզ օգնել, մարդիկ պիտի հասկանան, որ ձեզ մի փոքր օգնություն տան ու նրա դուք կշարունակեք, դա կշենացնեք, կճոխացնեք, բայց ձեր պարագայում ես ավելի քան վստահ եմ, որ այդպես չի լինելու։ Դուք ուղղակի չգիտեմ ինչին եք սպասում, ինչ հրաշքի եք սպասում, այնուամենայնիվ Արտուր ջան, այդ պատասխանատվությունը քո կյանքի քոննա, կշատանան այդ երեխաները, կանայք Զոքանչները, որոնք քո կյանքում դեր կխաղան, միայն դու կարող ես այդ խնդիրը լուծել։ Այո, այո։ Շարունակելով Գայանեի խոսքը, ես ուզում եմ ասել, որ քո կյանքի ստեղծողը, քո պատմությունը գրողը միայն դու ես։ Այսինքն, այն որ դու ունեցել ես կին, եւ հիմա այս կարգավիճակում ունես երկրորդ կինը, դու ես եղել անողը։ Հասկացիր եւ գիտակցիր մեկընդ միշտ եւ պատասխանատվությունը մի գցիր եւ ուրիշներից մի սպասիր որևէ բան։ Դու ինքդ առաջնային կարողացիր քո հարցերը կարգավորել։ Անգիտության, տգիտության, շատ դեպքերում նաեւ ընդհանրապես չհասկանալով մենք Եվս ականատես ենք լինում հերթական երեխայի ծնողազուրկ միակողմանի թե երկողմանի լինելուն երեխայի մանկությունը վերացնելուն թե հիմա այդ երեխան ինչ պետք է մտածի որ կա իրականում ֆիզիկապես հայր եւ իրականում նաեւ գոյություն չունի նման հայր այս ամբողջ աբսուրդային իրավիճակում ամենավատ բանը որ ես տեսնում եմ ձեր մեջ որ դուք ինչպես եք մտածում ձեր կարիքները հոգալու, ձեր տարածքի եւ այլն մասին, այն դեպքում, երբ որ իսկապես դուք լիքը պրոբլեմներ եք ստեղծել շատ մարդկանց համար, եւ գիտեք ինչ հետաքրքիր այն է, որ առաջին կինը ինձ կներեք 1000 անգամ, բայց ինձ համար ավելի առաքինի է, քան Արտուրը իր այս ամբողջ ելևէջներով։ Եվ դրանց բացի նաեւ գիտեք ինչ, եկեք մի քիչ ավելի թող ինձ բոլորը քննադատեն, բայց ավելի ռեալ եկեք նայենք եւ ամեն ինչի մեջ Արտուր դու պետք է ավելի զգոն լինես, գոնե հետագայում քո մոտ կանեք չավելանան, քո մոտ ընտանիքներ հերթական անգամ ասենք չտուժեն եւ դու քեզ տիրապետես ավելի շատ։ Կտրեմ վրա։ Ի հավելումը այս ամենի ինչ որ ասվեց, նաեւ մի բան կավելացնեմ, որ այդ ամենին պիտի մոտենաս մեծագույն պատասխանատվությամբ, որի համար դու պիտի քեզ վրա աշխատես։ Այդ աշխատանքը կոչվում է եւ հոգեբանական օգնություն, ինչու՞ չէ նաեւ բժշկական օգնություն, որը քեզ անհրաժեշտ է, որովհետեւ քո մեջ պիտի աճի այդ պատասխանատվության զգացումը, որպեսզի մի քանի տարի հետո մեկ այլ նմանատիպ սցենարներ չկրկնվեն։ Դա մի կողմից, մյուս կողմից էլ ամեն դեպքում հաղորդման նկարահանումից հետո մտածիր երեխայի մասին։ Տարիներ են անցնելու, այդ երեխան մեծանալու է, եւ օրերից մի օր հանդիպելու ես փողոցում։ Էնպես չլինի, որ ինքը նույնիսկ չուզենա քո դեմքին նայի։ Այո, պարոն Գալիկյան։ Տեսյալ կարծիքին է, որ Արտուրը միգուցե
փորձեր հետաքրքրվել այդ երեխայով կամ փորձեր պարզել երեխան իրան, եթե չէ, եւ չի բացառում, որ ինքը հոգու խորքում հստակ գիտի, որ այդ երեխան իրան, նա պարզապես իրեն չեն թողում, իրան ուղեկցումը ամբողջ կյանքի ընթացքում քեզ ուղեկցելու է քո վախը։ Եվ այսօր մենք ինչի ականատես եղանք, մարդու, չգիտեմ, չեմ ուզում այլ բան ասեմ, բայց անպատասխանատու մարդու, վախով ապրող մարդու, իր դերը չիմացող մարդու գոյության արդյունքում մենք եւս մի խեղված ճակատագիր ունեցանք, եւս մի որփացած երեխա ունեցանք, որի ճակերտներում հայր կոչվածը խուսափում է իրեն տիրություն անել, այն դեպքում որ նախորդ կինը ոչ մի բացարձակ պահանջ չունի քեզանից, ու ինքը ես նենց հասկացա, որ արհամարած ունի առհասարակ, բայց ամեն դեպքում եթե դու ունես երեխա եւ երկրորդին է սպասում թող բարի ծնունդ լինի քո կնոջը, առաջի երեխայի դել էլի առողջություն լինի, բայց նույն ձևի նայելա քու երեխան, վաղը մյուս օր երեխան մեծանալու է, պատասխան է ստանալու, հորիզոնականներ դրվեց, ու փոխարենը, որ դու հենց ամենասկզբից ասես ինձ համար առաջին իմ խնդիրը իմ երեխաներն են, դե ես տուն ունենամ, աշխատանք ունենամ, տուն էլ ունենաս, աշխատանք էլ ունենաս, ինչ էլ ունենաս, քո դեմքը չի պարզելու, որտեղ դու երես ես թեքում, լավա որ հասկանում ես այդքանը, դու երես ես թեքում քո երեխայից, երբ որ այսքան հավաքված մարդիկ փորձում են քեզ օգնել, որ պարզել այդ երեխան քոննա թե չէ, ու չգիտեմ, խի ես մտածում եմ, որ այդ երեխան քոննա, որովհետև ոչ մի բացարձակ ձեր խոսքի չեմ հավատում ես, դու կանկեղ չեք, ազնիվ չեք, դու եկել ես նստել, ինչ որ բաներ ես ասում, գիտակցելով, հասկանալով, որ դու ճիշտը չես ասում, Տեր կանգնի քո երեխեքին, ոնց որ ես ակոն տարիքը նույնն էլ ենա քո երեխեքին։ Իրականում եթե գանք առաջին հորիզոնականից, որը սոցիալական պայմաններն են, գլխավորապես բնակ տարածքը, դուք այդ բնակ տարածքը ունեք։ Կրկին եւ ձեր բնավորության պատճառով եւ ձեր ցանկություններով պայմանավորված դուք այն չեք տնորինում։ Գտնելով, ինչպես եւ բոլոր իրավիճակներում, որոնք այսօր թվարկվեցին, պատճառը եւ դրա հետևանքային կապը վախն է, որին մենք այսօր ականատես ենք լինում։ Արթուր, որևէ բան ինքնուրույն չի ծնվում այս աշխարհում։ Ցանկացածի մեջ մենք ունենում ենք մեր լուման ներդրած, կամ իրավիճակն է տնորինում մեզ, կամ մենք իրավիճակին։ Դուք յուրաքանչյուր հարց թողնում եք իրավիճակի լուծմանը եւ դիմացինին, հետո նեղվում եք, որ դիմացինի լուծումը ձեզ դուրս չի գալիս, կամ շարունակեք այնպես ինչպես որ կա, կամ հակառակը վերցրեք իրավիճակը ձեր ձեռքը եւ սկսեք լուծել խնդիրները նախ եւ առաջ, անցյալից, որտեղից եւ ձեր վախերը գալիս են։ Սա կիսաբաց լուսամուտներն են։ Եթե դուք էլ հարցեր ունեք, որոնց պատասխաններ եք փնտրում, եկեք դա անենք միասին 0650 36 17 զանգարեք մեզ։ Այսօր այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։